Շատ հետաքրքիր ժա մենակ աշխատելը, որովհետև ստոլու ընթացքում իմանում եմ, հասկանում թե ես ինչերի եմ ընդունեք, ինչերի չէ։ Բարը բեմադրել է Թագուհին, ժամանակակից բարը բեմադրել, երաշտությունը կոչվում է սիրուց խելագարված, այսինքն կնոջ այդ զգացմունքները պետք է ցույց տանք, ինչի ընդունակ հանուն սիրով կինը։ Հաջողություն եմ մաղթում, քանի որ ես էլ ալնգ չունեմ, ես ուղակի կողքից հետևելու եմ, բնականաբար ես իր հետ ապրելու եմ այդ պայրը։ Ճիշտ է, լի շատ աշխատելու բան ունենք, բայց կստացվի, ես ձեզ խոսքը տալիս։ Massa, dignai che fanno. Parlo cara Petian, lo strumento. Ճիշտն ասած, չգիտեմ անգամ ինչ ասեմ, Մաշան այնքան լավն է իր ամեն հետ կատարում մեջ, իր վերաբերմունքի մեջ, որ որ գիտես Մաշան որտեղից է եկել, ուրահասել մինչև հիմա, կրկինակի երակի գնահատելիա դառնում իր արած աշխատանքը։ Մենակ վերջի այդ բանը, կրկինակի տուրը, որ արեցիս, դա արդեն 10 բալ արժի շատ։ Շատ թեթև, շատ պտույտների մեջ, շատ գեղեցիկ, շատ, ես հիացած եմ, կու աշկատը, բրավո, բրավո։ Բրավո, Մաշա, Վարդուի, լսում ենք ես։ Ես մտածում եմ, եթե Մաշան մի պուանտով տենց պարեր, բա որ երկրորդն է ոնց կպարեր, ոնց կպտ ամուր ոտքերով և հեռանկար ունեցող պարուհի կարող ես լինել այսքան։ Գևոր, Մաշան ջան, ապրես դու քո բոլոր հնարավորությունները օգտագործեցիր, շատ գեղեցիկ թրիչքներ են, շատ բարդ թրիչքներ են, շատ գեղեցիկ պտույտներ են, ապրես, շնորհավորում եմ։ Շնորհակալություն, Սերգեյ, դրասանական խորամանկությունը։
vor verșume spre pătătvețic, e năstat, să spes, avartețic. De marte, să te îngânești sirul cel, ce linii de amal, bema dărvață, vor spes năsteții. Este... Ce e pecit? Pecit, trălel, normal, hangar, spus. Ce normal, șat la foare, se cap șat la foare, se emoționale. Da, Sergei Dureca. De, ah, întrem. În șat, de dacă e erehanerit, în gira accidentale, cu espara în gors nevțiană. Ești pe ei. Ce n-ai un Mirian, Kirian? Ce n-ai? Herustasicin. Chita, o mamă, nu papa, chita, o herustasicin. Hai, tamă, gira, gira, gira. Vercea, n-a palu, meng, marsa, tignea, chefanai. Apreți. Bravo, Mașa, apres! Քանի որ ժամանակը շատ սուղ է, միանգամից դիմում եմ ժյուրիի անդամներին, խնդրեմ ձեր գնահատականները, վերջին գնահատականները այս եթերաշրջանի ընթացքում. Գևորգ. 10. Վարդուհի. Bravo, Մաշա, 10. Սերգեյ. 10. Գագիկ. 10. Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք ուզում եք, որ հաղթի Մաշա և Արմեն զույգը, ապա պետք է քվեարկել 03 համարի օգտին։